Օտարերկրյա զինծառայողներ են հայտնվել շրջափակման մեջ Կուրսկում, մարզը ազատագրելու ռուսների օպերացիայի ժամանակ։ Տեղեկություններ կան, որ նրանք ՆԱՏՕ-ի երկրներից ժամանած սպաներ են, ըստ ռուսական կողմի 30 անգլախոս զինվորականներ են։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը հայտնում է 7 ամիս առաջ ուկրաինական բանակի վերահսկողության տակ անցած Կուրսկի մարզի մեծ մասը ազատագրված է։ Կուրսկ մտած օտարերկրյա զինծառայողները հրաման են ունեցել ուսումնասիրել արևմտյան արբանյակներից ստացված հետախուզական տվյալները ու դրանց միջոցով Կուրսկից հարվածել Ռուսաստանի խորքերին։ Այսօր ինտենսիվ գնդակոծվել է Ուկրաինայի սահմանակից Ռուսաստանի Բելգորոդի մարզը։ Իրավիճակը ծանր են գնահատում տեղի իշխանությունները, 29 արկ է արձակվել մարզի ուղղությամբ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը սահմանային ծառայությունները աշխատում են ապահովելու բնակիչների անվտանգությունը, նրանց հորդորել են դուրս չգալ տներից։ Բելգորոդի ռմբակոծությունները անպատասխան չեն թողել ռուսները, ավիացիայով, հարվածային անօդաչու թռչող սարքերով, հրթիռահրետանային ուժերը կետային հարվածներ են հասցրել ուկրաինական բանակին վառելիք մատակարարող նավթարդյունաբերական օբյեկտներին։ Ռուսների թիրախում են եղել նաև Կիևի ռազմական օդակայանները, անօդաչու թռչող սարքերի պահեստավորման և օգտագործման վայրերը։ Զինտեխնիկայի ճգնաժամը ստիպում է Զելենսկիին մտածել սեփական արտադրության ավիացիա ստեղծելու մասին։ Այսօր Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ իրենց դրոնները փորձաքննություն են անցել ու պատրաստ են դուրս գալ ասպարեզ։ Це дрони, всі типи дронів, які Անօդաչու սարքերի հետ կապված լավ նորություններ կան։ Մեր 3000 կիլոմետր հեռահարության անօդաչու թռչող սարքերը հաջողությամբ փորձարկվել են։ Ես շնորհակալ եմ մշակողներին եւ արտադրողներին։ Մենք առաջ ենք տանում մեր ռազմական կարողությունները, որոնք կօգնեն երաշխավորել մեր պետության անվտանգությունը։ Ռազմական անկախություն է ուզում Ուկրաինայի նախագահը եւ հրթիռների արտադրությունը նույնպես պահում օրակարգում։ ԱՄՆ նախագահը ամբողջ ուժերը կենտրոնացրել է Ուկրաինայում հրադադար հաստատելուն, որի խոստումով էր Սպիտակ տուն վերադարձել Թրամփը։ Ամերիկյան լրատվամիջոցների աչքից սակայն չի վրիպել, որ Թրամփ-Պուտին հեռախոսազրույցից առաջ, որի ժամանակ նախագահները պետք է քննարկեն Ուկրաինայի պատերազմի հարցը, Պենտագոնը հաղորդագրություն է տարածել, թե վերականգնում է ռազմական օգնությունը Ուկրաինային։ Հասմիկ Սերոբյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։